Ողջույն, Made in Armenia-ի սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք ունենք առանձնահատուկ հյուր և ձեզ ուզում եմ ծանոթացնել նրա հետ. Արևիկ Սաֆարյանն է մեր հյուրը, ով հանդիսանում է Արևիկ With Animals ընկերության հիմնադիր տնօրենը. Արտադրում է հայկական աքսեսուարներ կենդանիների համար. Ողջույն Արևիկ ջան. Ողջույն Հենի ջան. Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ. Արևիկ ջան, ներկայացրու ընկերությունը ավելի մանրամասն, ինչ եք արտադրում, ես էջը դիտեցի և շատ հետաքրքրված եմ ձեր արտադրանքով։ Մենք արտադրում ենք ընտանի կենդանիների աքսեսուարներ հայկական արտադրության, մասնավորապես շների կատուների, ու այնտեղ ունենք նաև կենդանասերների համար էլ տարբեր տեսակի, բայց հիմնականում շեշտը դրված է շների կատուների դեռ։ Իհարկե կընդլայնվենք, բայց դեռ այս պահին այդքանով ենք սահմանափակվում։ Նկատեցի շատ յուրօրինակ մոտեցում դուք չեք մոռացել նաև կենդանիների տերերին և նկատեցի, որ կենդանիների հետ կապված նաև աքսեսուարներ կան տերերի համար։ Ինչ կասեք դրանց մասին, ինչ աքսեսուարներ են դրանք։ Ունենք վզնոցներ, որ կարող են լինել իրենց ընտանի կենդանի, հենց իրենց պահող չորքոտանու հետ, կարող լինի իրենց ընտանի կենդանու անունը կամ իրենք, չգիտեմ, ցանկացած ինչ որ կուզենան այդ վզնոցի հենց ներսի պատկերը կարող է լինել, կամ կարող է լինել շապիկ, որի վրա իրենց ուզած խոսքերը կարող են լինել կենդանիների հետ կապված, կարող են էլի իրանք իրան շան հետ լինեն, կատվի հետ լինեն կամ հենց իրանց կենդանին լինի։ Շատ հետաքրքիր մոտեցում է և գեցեք, որ տերերին չեք մոռացել։ Իսկ խանութը առցանց է, թե իրական խանութ է։ Դեռ օնլայն է, բայց իհարկե պատրաստում ենք հետո նաև օֆլայն դուրս գալ։ Առաքում կա։ Այո, իհարկե։ Առաքման հեռախոսը համարը կնշենք էկրանին։ Եվ կուզեմ Արևիկ ջան ասես, թե ինչպես առաջացավ միտքը ստեղծելու ընկերությունը և ինչպես իրականացավ։ Իհարկե, ես ուղղակի ունեի շուն, որ պահում էի ու միանշանակ օգտվում էի ծառայություններից կենդանիների հետ կապված ու նկատում էի, որ գրեթե ամեն ինչ վճարով է, այսինքն եթե անասնաբուժը պետք է ուղղակի մի հատ նայի շունը, լավ, լավ չի, դա վճարով է և բավական գները թանկարժեն։ Ու նույնն էլ թե աքսեսուարները, թե ցանկացած բան, եթե դու ուզում ես օգտվել հասարակ խնամքի պարագաները, շամպուները և այլն, սովորականից ավելի թանկարժեն։ Ես ինչ-որ որ գնում էի իր համար, իմ անձնական իրերից ավելի թանկարժեն։ Նկատում էի, որ մեկը, որ որոշի պահի շուն կատու, իր վրա մի քանի անգամ թանկ կարժենա ու գուցե դա պատճառ հանդիսանա, որ շուն կամ կենդանի ցանկացած չպահի ու որոշեցի, որ կարելի է օգնել և ինձ, և այդ մարդկանց, որովհետև պատվիրելով դեռ այն ժամանակ ավելի մաչելի տարբերակներ կային, կարող էի պատվիրել նույն բանը ու ավելի մաչելի տարբերակով դնել վաճառքի, որ մարդիկ կարողանան գնել ու իրենք էլ օգտվեն և իրենց շունը դրանց հետ չմնա, կատուն հետ չմնա, օրինակի համար, հա, ասեմ, կա ձեռնոց սանը, երբ որ դու սանրում ես շանը և այրան շրջանառություն ներավանում և մազերի հարցն է, որոշակի մասով գոնե հոգում։ Այստեղ դա ավելի թանկարժեր, իհարկե հիմա արդեն ավելի մաչելի է դարձել, բայց ամեն դեպքում այն ժամանակ այդքան չէր։ Փորձեցինք, բերեցինք ավելի մաչելի տարբերակով, ահագին մարդիկ էլ օգտվեցին, ես էլ ուրախացա, որ գոնե մի լավ գործ արեցի։ Բայց հետագայում հատկապես պատերազմից հետո հասկացա, որ մենք կարիք ունենք հենց հայկական արտադրության ու որոշեցի ինչու պատվիրենք, եթե մերը չունենանք։ Այդպես որոշեցինք ինչը որ հնարավոր է մեր հենդմեյդ տարբերակով, փորձենք մերը ունենանք ու նախնական աքսեսուարների վրա ավելի կարող ենք հիմնվել, քանի որ սեփական ուժերով էր։ Իհարկե ես չեմ անում, կան մարդիկ, որ հենց իրենք են անում։ Այդպես սկսեցինք աքսեսուարներից, որոնք էլի դրսի որակես չեն տարբերվի, եթե ոչ ավելի լավը կլինեն ու հնարավորինս մաչելի կլինի, որ կարողանան գոնե օգտվեն էլի տենց բաներից, ճիշտ է չենք կարող դեր անասնաբուժական ծառայություն տալ, բայց այդ մի կողմով կարող ենք գոնե թեթևացնել ու ինչպես նաև մեր հայկականը ավելի կզարգացնենք։
Այսինքն դուք կատարում եք բնապահպանական շատ մեծ գործ, որպեսզի մարդիկ չնեղվեն ֆինանսականից եւ անպայման պահեն կենթանիներ, եթե իհարկե ցանկություն ունեն որթեգրեն ու չնեղվեն, որ այս կամ այն իրը չեն կարողանալու ձեռք բերել կենթանիների համար, փորձում եք ամեն ինչ անել եւ ձեր ուղղվածությունը նաեւ այո բնապահպանական է, ինչի համար շատ ողջունում եմ ձեր գործունեությունը, կեցեք։ Այո, միանշանակ այդ ուղղությամբ մենք աշխատում ենք, որ հենց դրսի կենթանիների որթեգրումը լինի, որովհետև շատ միջոցներ են ձեռնարկում, որ թափառող կենթանիների հարցը լուծվի, բայց դեռևս անլուծել, ճիշտ է, շատ տարբերություն կան, համեմատելի է նախկին ժամանակի հետ, բայց ամեն դեպքում լիքը երեխաներ կան, որ ուզում են որթեգրեն, բայց ծնողները գիտեն, որ դեռ չեն կարող, ու լիքը դրսի կենթանիներ ուզում են որթեգրել բնականաբար։ Մենք այդպես եւ կհոգանք իրենց ծախսավելի կկրճատվի, որակապես չզիջող ոչ մի իրով։ Մենք նաեւ ուզում ենք ունենալ ծրագիրել, որ մեր կողմից որթեգրված կենթանուն հավելյալ զեղչ կունենան։ Եվ ոչ միայն աքսեսուարներ, մենք քանի որ ուզում ենք ընդլայնվել, հետագայում շատ ուրիշ ծառայություններ են մատուցելու, որ եթե նվերչանենք, գոնե զեղչ հաստատ կանենք, կախված արդեն ծանապարհ նվաճությունից։ Ինչ ասել է ձեր կողմից որթեգրված, այսինքն դուք փորձում եք միջնորդել, որ որթեգրեն։ Այս պահին դեռ չենք կարողանում անձամբ մենք զբաղվել, բայց երբ որ զգանք, արդեն կարող ենք նաև այդ պատասխանատվությունն է ստանձնել, միանշանակ մենք դրանով ենք զբաղվելու։ Գիտեք, հաջողություն ձեր մտքերին, որովհետև դրանք հաստատ իրականանալիս կենթանիների համար շատ մեծ դրական ազդեցություն են ունենալու։ Արևիկ ջան, ուզում եմ ներկայացնել տեսականին, որպեսզի մարդիկ իմանան, թե ինչ կարող են այս պահի դրությամբ ձեռք բերել, բնականաբար հետագայում ձեր էջին կհետևեն ու արդեն ավելի նոր տեսականիներին կծանոթանան։ Ունենք թիթեռնիկ, բաբիչկա ասվածը, ունենք բանտիկներ, որը հենց միայն մենք ունենք, նույնիսկ հայտնի Pinterest-ում չկա դրանից, այստեղ շունիկների, թաթիկներին, որ դնում ենք բանտիկներ, դա հենց մեր միտքն ու մեր հեղինակահինն է։ Ունենք կատուների խաղալիքներ, չոկերներ, ունենք ու տարբեր, նույնիսկ եթե չունենք ինչ-որ մի բան, բայց իրենք ուզում են, որ մենք ունենանք, հանգիստ կարող են գրել, օրինակ մենք չունենք հագուստներ դեռ, բայց պատվեր ունենք հագուստի, իրենք նկար ուղարկեցին, ասեցին ինչ տարբերակ են ուզում, ոնց են ուզում, չափսերը վերցեցին ու հանգիստ կարեցինք հայկական արտադրության շոր գրեց իրենց շունիկը։ Վզնոցներ ունենք անվանական, որ եթե հանկարծ կենթանին կորի, համարով զանգահարեն, կարողանան շատ արագ, քանի որ իմ շան ժամանակ չունեինք, 3 օրից ավել տևում էր իրան գտնելը, այդ ընթացքում համ կենթանին էր ստրես տանում, համ մենք էինք ստրես տանում, գոնե մի փոքր էլի դա կօգնի էլի իրենց։ Շուտով էլ պատրաստվում ենք մեծ խաղարկության, էլի մեր նոր տեսականիով, նվերներով, անակնկալներով, այդպես էդ էլ փոքրիկ գաղտնիք։ Շատ լավ, այսինքն նաև նպատակ ունեք հետագայում հագուստների տեսականի ունենալ կենթանիների համար։ Եվ ոչ միայն հագուստներ, հագուստներ, անկողիններ, հետագայում ավելի պրոֆեսիոնալ պրեմիում դասի, հյուրանոց, կենթանիների գեղեցկության սրահ եւ այլն, էլի մի քանի գաղափարներ կան, ուղղակի դեռ չեմ ուզի բարձրաձայնել հասկանալի պատճառներով, բայց սպասեք մեզ։ Հուսանք, հավատում ենք ձեր հաջողություններին եւ ձեր նպատակասլացությանը, ամեն ինչ լավ կլինի։ Քանի տարվա գործունեություն ունի Արևիկ with Animals ընկերությունը։ 3 տարուց ավել, եթե ոչ 4 տարի, արդեն կա ընկերությունը, բայց այնպես չի, որ այդ 4 տարի շարունակ ինքը ծանրաբեռնված գրաֆիկով աշխատել է հակառակը։ Եղել է ընթացք, որ ակտիվացել է, հետո ոչնչով չենք զբաղվել, եղել է ընթացք, ակտիվացել է, նորից մնացել է։ Հիմա այս վերջին ժամանակը հատվածում է, որ նորից ակտիվացել ենք ու էլ չենք ուզում, որ պասիվանա, դեռ հիմա ակտիվ գործունեություն ենք այս պահին ծավալում։ Լավ կլինի ամեն ինչ։ Իսկ ինչ հաջողությունների եք հասել, ինչով եք հպարտանում այս պահին։ Հաջողությունների հասել ենք այնքանով, որ դեռ շատ մեծ ընկերություն չենք, բայց
ունենք հաճախորդներ, սիրված ենք մեր հետևորդների կողմից։ Ինձ համար հաջողություն է, որ իմ կողքը շատ կամավորներ կան, որովհետև ես միայնակ միանշանակ չէի կարող հասնել դրան, որովհետև այդտեղ շատ տարբեր, գուցե չի երևում առաջին հայացքից, բայց իրականում մեծ թիմ է աշխատել։ Հենց ամենասկզբից էլ ես միայնակ չեմ արել, միշտ մարդիկ են եղել, որ ինձ օգնել են, և միանշանակ չեմ կարող չասել, որ իմ ամուսինն էլ ինձ շատ-շատ է օգնել, թե իր մոտիվացնելով, կողքս լինելով, ու այդպես իմ հաջողությունը իմ կողքի մարդիկ են, այսպես ասած, որ ինձ միայնակ չեն թողել ամեն դեպքում։ Արևիկ ջան, քանի որ խոսեցինք ձեր ամուսնու մասին, ես գիտեմ, որ դուք նաև միասին ամուսիներով սպորտով եք զբաղվում և մարզիչներ եք։ Այս պահին չգիտեմ իհարկե մարզչական գործունեությամբ զբաղվում եք թե ոչ, բայց կուզեմ մի փոքր պատմեք, ինչ սպորտաձևով եք զբաղվել և ինչերի եք հասել միասին։ Ամուսինս է հիմա այս պահին շարունակում զբաղվել, այս ժամանակ առաջ ես էլ նայել մարզիչներ ենք եղել, սակայն բալիկ ունենալուց հետո միանշանակ չի ստացվել զբաղվել, ճիշտ է, այս պահին արդեն կարող եմ զբաղվել, երեխան մի փոքր ավելի մեծ է, բայց արդեն այլ բաներով եմ զբաղվում ու հաստատ չեմ հասցնի գրաֆիկիս մեջ տեղավորեմ, բայց այո, ամուսինս զբաղվում է, սպորտաձևը կոչվում է ultimate frisbee, ինքը թռչող ափս է։ Այո, թռչող ափս է, այո։ Ու այդպես հետաքրքիր է, եւ հաջողությունները ձեր ուղևորությունները։ Հաջողությունները մեր եղել են, որ հրավեր ենք ստացել, գնացել ենք Ստամբուլ, վերապատրաստվել ենք, հետո սերտիֆիկացվել ենք որպես մարզիչներ, նորից հետ ենք եկել այստեղ ու արդեն ամուսինս որպես մարզիչ մեծ թիմ ունի, այս պահին էլ զբաղվում է։ Ահա, ու այդպես։ Արևիկ ջան, ինչ չասացիք այսօր, որ կուզեիք ասել, թե ձեր բիզնեսի մասին եւ թե առհասարակ։ Բիզնեսի հետ կապված կարող եմ ասել, որ մենք բաց ենք համագործակցությունների համար, եթե կան մարդիկ, որ կուզենան համագործակցել մեզ հետ կամ ինչ որ գաղափարներ ունեն, մտքեր ունեն կամ ուզում են միանալ մեր թիմին, մենք լրիվ բաց ենք, կարող են շատ հանգիստ մեզ գրել։ Մենք կանք սոցիալական ցանցերում շատ ակտիվ ենք այնտեղ, շատ ակտիվ մեր էջի աշխատողներն էլ կպատասխանեն, այսինքն ոչ մի հարց անպատասխան չի մնա, ու այդպես բոլորի համար բաց ենք։ Արևիկ ջան, ինչ կասեք այն մարդկանց, ովքեր չեն սիրում կենթանիներ, վնասում են կենթանիներին կամ արհամարում են։ Միգուցե պայուսակում ունեն սնունդ և կողքով քայլում են քաղցած կենթանի։ Ինչ կասեք այդ մարդկանց։ Կասեմ և կենթանասերներին, և չկենթանասերների համար, որ երկու կողմն էլ ունեն խիստ ծայրահեղություն։ Կենթանի չսիրողը շատ նեղվում է, որ ինչ-որ մեկը կա, որ կենթանի է սիրում, և կարծես փնովիտ դու ես կենթանի սիրում, և դու ինչու ես կենթանի պահում։ Նույն կենթանասերն էլ հակառակ երբ որ պահող է, նեղվում է, թե ինչու բոլորը չեն սիրում և չեն պահում, ու այսինքն ինչ-որ միշտ իրար սկսում են հատկապես սոցիալացերում վիրավորել և այն և այն։ Այնինչ կարելի է պարզապես ադեկվատ մոտենալ, որ դու չես սիրում, օքեյ, ես չեմ սիրում, օքեյ, չի կարելի ուղղակի իրար նեղացնել կամ վիրավորել, վատ բառեր գրել և առանց նյութն էլ կարդալու ու սկսում են, ուղղակի կարելի է հնարավորինս ըմբռնումով մոտենալ, հաշտ լինելը լավագույն տարբերակն է, ավելի կենթանասերը գոնե կենթանուց բարի լինել սովորի, դա կասեմ, իսկ ոչ կենթանասերներն էլ ընդամենը, ինչպես բոլոր ունեն նախասիրությունը, տվյալ մարդը ունի կենթանասիրության նախասիրություն, որ կարելի է լրիվ նորմալ ընդունել։ Ինչպես մարդը հաղթահարի կենթանու մահը։ Որովհետև ես տեսնում եմ խմբերում, թե ինչ ցավալի է, ինչ ծանր են տանում։ Հաղթահարել, չգիտեմ, գուցե նոր շուն վերցնել, նոր կենթանի վերցնել, պահելը, գուցե դա օգնի ավելի համեմատաբար թեթև անցնել այդ հոգեհուզական ծանր վիճակը։ Իսկ որ ասենք թեթև տանեն, կարծում եմ հնարավոր չի։ Շատ շնորհակալություն, սիրելի Արևիկ, որ ընդունեցիք մեր հրավերը, հրաշալի աշխատանք եք կատարում, մեծ-մեծ հաջողություններ եմ մաղթում, թող որ ձեր մտքի բոլոր թռիչքները իրականություն դառնան, քանի որ շատ լավ մտքեր ունեք և շատ լավ սրտի ցանկություններ ունեք։ Շնորհակալ եմ շատ ձեզ էլ, Նայնե ջան, ձեր գաղափարն է շատ լավն է, հայկական արտադրանքը բարձրացնելը, ձեզ էլ շնորհակալ եմ շատ հրավերի համար, բոլորիս հաջողություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր հյուրը Արևիկ Սաֆարյանն էր, ով հանդիսանում է Արևիկ Wild Animals ընկերության հիմնադիր տնօրենը, նա արտադրում է աքսեսուարներ ընտանի կենդանիների համար։
Դե ինչ, կհանդիպենք առաջիկայում, առայժմ.